Ժողովուրդ ջան, բարևներ, Հովանդացի հետ եւ այսօր մենք խաղում ենք skill testing։ Գնացինք։ Բարիօր, բարիօր։ Յու, так, ինչա, ինչա։ Օ, ես ինչ դերեժաբելը։ Ուր դե պետք է քշենք, ինչ պետք է անենք։ Դժվար է դրե, թե էշտ է դա քշքիա։ 59%։ Ա, էշտ է դրե։ Էշտ։ Ժողովուրդ ջան, լայքեր դրեք, հլոր էշտ է, վրոջի։ Ստից բանը։ Ճիշտ անտաղ է այդում։ Ինստումա մի 5% է այդ։ Չո՞ տենի տակավար է դա։ Չէ, իսկականից 59%։ Հա, օքեյ, օքեյ։ Բայց մի պատող ես մա կլնի։ Օպա, սկիլ տեստը սկսավ, առաջի դեմքը մինուս ենք անում։ Հիմա էսի ոնց ենք անցնում, լկային։ Լոր չգիտեմ, բայց որոդի կանը հեշտ չի։ Ոնց որ անցա, շնորհակալություն, ով որ հետևից խթեց։ Ես էի, ես էի, բրատ։ Էսի բիզբարը։ Միշտ, пожалуйста։ Դու էլի ռոզվի ես, թե ինձ ատում։ Ես իմ ռոզվի գույնը պատենտավորել եմ, դա մենակ է գույնը։ Ահա, ճիշտ է։ Բայց ես կարմիր գույնը սիրում էի։ Բայց կարմիրը շարփ հոն, անկավար։ Չէ, ես չեքի մոտ ձեզ եմ սպասում, մենակով հետաքրքիր չէ։ Երկրորդ չեքը երևի։ Ես ասացի, ես ոչ չեքար մաստեք։ Էսի հեշտ էր, ասել պրոստես վրացնում էինք, մի վարանտով։ Սյուզի ջան, մենակ չբրտես։ Շատ եմ։ Օ, սյուզին էլ աստեք դեզի։ Չէ, ես չեքպոյնտ եկալի։ Օպ, ներող։ Ես ասենք։ Դի բուլբանը։ Շիշկա հերոյեք։ Ահա, ճո, ահա, ասեք ճարտում այսի կարին կարա չքշենք։ Ահ։ Օ, ջերի վրով։ Մեկը գնաց ջուր։ Վայ քու ես։ Բամինով ասա գա։ Ես եմ, մի քիչ ni tu da ni si da էլի։ Էսով ազադնյով է։ Ես։ Պալադեց դու ուժեղ ես։ Մազախիստա։ Ու լուրջ ասում եմ։ Էդ չի, ծուզ չի կոպես։ Ծուզը հատրում եմ։ Ես քե կերպս եմ դեգի։ Սպանին իր դատոր իր կոկոս։ Դա սպաս երկուսով, երկուսով էսա կգտեք վար։ Ա, չէ, միտոգը մենակ ծուզն ենք։ Մո, չէ, իսկականից սկիլես դու դատորը հելա։ Ահա, մալադես։ Զանյով, լայ, լի զանյով ինձ լավ անցնում։ Հոմիա թո։ Ահա, շո, պակա։ Էտա զանյի մինուսը էտա։ Աջետքա չես կարող տալ։ Դե արի, արի։ Շո, ես գնացի։ Հովոն եկավ, ես գնացի։ Ահա, շո, ես չեքպոյնտը եկալեմ։ Օ, սպասում եմ, իսկականից մալադես, ասեց։ Շո, չեքպոյնտը եկալ։ Ահա, հով ջան, կռիսավար ես։ Կրիսավա չեմ խաղում, էտի ատյետ կզա սյուզի, տիշտո։ Սա գալուս ես դեպ ես ա։ Թը դեմ, դեմ ես անչ ես ուտա սամ։ Վես պովը դա։ Ապա։ Սա ադմին եմ գրում։ Առաջի կրիշը հեշտ անցա, չի գիտեմ։ Հա, հեշտ էր, մեզ էլ անցա։ Ամեն առաջին էտի վապշե։ Սյո, չեքպոյնտը վեկալի։ Աշկի սխալարի։ Չէ կարա տա հետևիկ։ Վայ քուար, այս ոնց ես ասում, մի հատ։ Բանալ, նա։ Ով չանցնես։ Չանցնես։ Չի չանցնես սխալը։ Ահա։ Վայ արա էլի։ Պետք է խոխ չի։ Չանցար։ Չէ, տայմինգ պետք է վեկանամ, ստե նորմալ։ Այստեղ, այստեղ։ Ուզի ջան, բանը մեծ ի՞նչ դժվար է այս։ Վելաս։ Всё, անցա ես։ Կարաս անցնես, ով։ Հա, շո, օքեյ։ Ռազրշենին կա։ Օքեյ։ Այս է զանգը։ Դաբրուտվածա, սպասում եմ, արի։ Так, արա դե չի ելում, արա էս աննորմալ ավտոն, ի՞նչ անեմ ես։ Ո՞նց եք դուք առաջ անգամ ցանցել։ Էս սպասում ես այդ կլորը հետևից ըլնի։ Այդ դուրս ես հովո ջան։ Հետևից, ա, ես հակառակ եի անում։ Լավ, դեմի բնթիկը պետք է հակառակ անել, որ հանգիստ ցանցնես։ Հա, սյուզին գցին։ Ռեկորդ։ Ես նայեմ եմ հերթով աչից, ձախից ավտոները թռնում են։ Օ, մալադես, անցավ։ Չես թե կամերան հետ եմ վրցրե, ես էլի սպասում եմ ձեզ։ Էսով է դեղին է, ափսոս, համարյա ասա Սյուզի, բան չէ մնացել։ Արա դե լավ, արա, ոնց են էսի անցնում, էխք։ Սպասի լավ ես ջոգի, կարող ես ադնիով փորձեմ։ Դե դեմով հանգիս չեմ կարող ասել։ Մեկ էլ էս վերջի տրամպլինը, ով ա վերջի տրամպլինը ուղիղ բանի ծառի վրա կթռնես։ Okay. Լուրջ եմ ասում ուղիղ ծառի վրա։ Որտեվ ես կողթռա սլացի 5-ա ջուրը։ Ահա, ես բացա, всё, ես սկալ եմ ասում սկանվակ փաստը։ Ահա, մալադեց։ Էսով էր։ Շուզին անցավ, հալա լավ։ Ոնց է անցավ։ Հա, մալադեց։ Երկուսով անցանք, так, օ, ինքա վրես, так, չնկա բար, հա։ Չգեմ, լավ, okay, ուղիղ ծառի վրա ասում ես։ Ահա, ուղիղ ծառի վրա, հա։ Աշկիս ես սկա։ Ես իդեալ ընկավար, առանց ծառ, առանց բան։
Ահա տրամպլինսկի աստեղ, անցանք էսի, ստեղ տրամպլինսկի, ոյ չո տես պերեբորարի մի քիչ, ընլնցատ զում ես բանը, Սյուզին մալոդ է, Սյուզին հանգիստ առանց վրազնալու է թմա, առանց ներվանալու, դի ամենա կարևոր, ես ներվանացա, իսկ ես ես ակսկեմ, լիո նորմալ անստում եմ, Վինցի լյատր, աղպեր ջան, Վինցի լյատր, օպա, ես ինչ սիրուն թրաշ, բրատ, դու ես դա? Հա, բայց հեր ագավոլի, չէ, սգա, ես է թրա, ինչ ու գերա, դավջի, ասա չեքպոյնտին ու սգա, լուր, չէ ձևի լավ թրծեց, միջով չեքպոյնտի վրա կծեց, բայց չերի մեջ էլի, ա, մի քիչ վերև էր պետք աչքս, Так, всё, гнас тайминга վեկալի. Ай, մի քիչ չէ։ Որ այս իշքան ջուր կասեմ, մի քիչ սпасեմ գոնե։ Ձեր մոտ էլ ալիքը չի կդարվում նախ, ես մոտել, մոտել։ Ոնց որ քշեմ։ Ահա, այս սիտուացիանը մեր մի մոտ է, հիմա կմեռնեմ, ական շատ ջուր կա։ Օփ, մինուսքի։ Ա, չէ, դավ լավ չեն կա բաշ, հա։ Դավայ։ Բարև վիտրակ։ Աշկիս եստե մնացի հաջող։ Ես վիտրակը անցա առաջի։ Թե էլ չկա վիտրակ, ա, էլի կա վիտրան կարա։ Վիտրան կասում եմ։ Վիտրակ։ Որ այս ինչ շկիս ինչ կոկյաններ չիմ չէ պրստում արա, ինձ աթում թե վերև ենք ելունի քիչ-քիչ, մեկ, երկու, սիրե գնաց, նատորի ալիքը ավտոյի բոյի դա, մախբեր է հայ, ուստամի քիչը գազտամ, էլ չի, մերա, մերա ջրից, առանո, ես էի մերա դի, ջրից մերա, այլա նորմալ անցիր է իսակ, ես ինչ աննորմալ կար, Այդ ձևի չէ, ովա ջան։ Ահա, լավ, ներող։ Խաղամենակ Սյուզին անցնել դու աշկես։ Ինչի անցավ Սյուզին ես վիտրակիկը։ Անցել է, հա։ Լուրջ, ջեպ անցել։ Հելոք, սուսուպուս։ Ես իրան չեմ տեսել, ամենա առաջի թափից ոնց որ անցել է։ Թե ձեր հետ է։ Չէ, անցել է արդ։ Արա այս ջուրը ավելի շատ ածավ, արա։ Ախպե նայ, հով, նա ինչ ենք։ Մեր այլի։ Չէ, չէ, կամ էլ լացմի եք այդ կան, այդ տղա, հերիկա։ Չէ, ես ջուրը էլի խանգարմա, բեսան, բայց ահավոր աբներ, որ երկու վիտրակներ անցել էի ու ջուրը խսպանեց ինձ, ահավոր աչքիս ես սկիլ տեստի անունը դնեմ, ջրային սկիլ տեստ, սկիլ տեստ, բան, ջրային սկիլ տեստ, բայց առանց լոտքի։ Ջուր կորի անցա ես, ջուր կորի, ջուր մի կորի, արդեն գիպնոզ անում դեք, գիպնոզ միպնոզ դեք, նատուրի չեքի դեմը մերա, Так, ես երկրորդ բանն եմ անցնում վետրյակը, Так, 1, 2, Արա ջուրը էլի, Արա ուզում եք քեզի տշի թռա, Դավ, 1, 2, 3, Դավայ, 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 Այ չէ, Ես ջրից արագ չի քշում ավտոն, ջոգում եք, Ես քանիս մեջից հաստորեն մենակ բրավա բանը Սյուզին ունի, Ավտո քշել լավ գիտի, Պրիչոն պրավա ոչ թե ավտո է, այլ ոտքի ջոգում, Արա ջուր գնա, կամ աչ գնա, կամ ձախ գնա, մի տեղ գնա, Լրջով, ո, տեսա, տեսա, անցավ, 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 մալածեց, ես դաժ ուրախ եմ իրան, Մենք, ես էլ անցա, ես էլ եմ ուրախ, ես էլ անցա, եկրոր չեք պոյնտը, հե, դավայ, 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 մենակ թե չենք եմ վար, Սպասի ես ուրտ եք պետ, Այն չէ ես էլ միրա չեքպոյնտի դեմը, Սյուզին արդեն երկրորդ սկիլ տեստն է անցնում միջև մեզի սպասումը, Ախպեր գիտեք ինչ արեք, երբ որ տեն մեկ արիքա հետ գնացեք, հետ, որտեղ արիք չկա, ես տենց արի անկամ, ես հետ եմ գրում ավելի շատ անում արի, Հա էլի հետ ես հետ եմ ավելի շատ արի կլդեմ, Ես անցա, բայց ինձ թվում արիքը սպանի ինձ, Չէ չսպանեց, չսպանեց, Չէ սպանեց, էլ չի քշում ավտոն, Արա դե յախ կարա, Ես Ես շանցամ, կամ ալիկը կսպանի, կամ վիտրակը, կամ էլ վերջում միատ անորմալ բանկանում, Եսա դավադիտ կանեք Սյուզին միկրավոն կմյաստի, Դա սարաչին, սխմ ես ես ինչ կնով կեն, Դու անցանք եկրոշտ վիտրակը, Եթե էլի ջուրը սպանի, ես սխա ջնջում եմ, Լավ էլ աղբորպես, տակ չէ, լավ Դավ ես քեզ սպասում եմ, խես տենց գցում, լավ, օրո լավ անցա, ուվ, դզեց, վսյո, վսյո, չեքպոյնտը եկալի, ահ, կայֆա, այսի իսկականից կանք է, այդ իսկ ձեր լայքերից է, ժող ջան, ով որ լայք էր դրե, մերսի, վսյո, գնացինք, իսկ ով լայք չեր դրե,
Հազի վայելում ավտու, նայք է, նայք է, մարդու պար, նայ, նայ, պարում է, նայք է, գլխին նայք, սենց անում, չկեն, ինչքոր շրներից էին է ավտույի մեջ ուր կաղխում են, մեջ տեղա, առա, չանցա վերև, ինձ է թում, թե ուժը չի պատում վերևելն է, լավ, լարեք վայանենք ռազգում վերենք, հավես չկա, Վերջապես սաղ չատ ուրախանումը, ինձ չատ ուրախազան աչկիս, արդեն վերջի 20 ռոպեն, այդ է մի չեքպոյնտ ու մենք լրված. Լավ, այսի կել ենք էս էչ, մնացած արդեն առաջի անգամից այդ է կարնակ անցնենք. Բան առաջ ու ձախով գնա. Ա, այդ ձև? Վեկալ է, վեկալ է. Ոչ ոպես արդեն չի հելնում, նոր է դիարը. Եդ իմ անդեցը սանում, ռազգորնը պճանում. Վայ քորը, բերե բոր արի. Սնա է դավոճան. Ուրա, հրար եմ վերից, ես արդեն ասել եմ կայ, վերջապես անցար, յուխու գրում է. Եսի ուր դուս պտի բանանեմ. Ինչը ուր դուս պտի բանանեց. Չեմ կարը, ռազգորնը սուր Հա, ուստեղ ասեմ իմանաս, վինիշի մոտ ակ հոսիրած վիտրակներն է։ Վիտրակ, ոոոոո, ջրով չէ էլի։ Չեք պոյնտը վեկալի։ Բս դեմը դիք էլի վատ բաներ։ Հա։ Վատ իմ մոտ։ Կարաս դու պատյաշ կանես, հա։ Չէ է Հետ այդ ալիքները անցես Հա, տենում եմ, տենում եմ, տենում եմ ձեզ Մեկին տենում եմ, չեմ ավա, բես տենում Դեղին գույնի եմ ես Ես, ահա, տիա, տեսա, երկու ավտո տեսա Երշի ավտոս Են է, այկար, էլի մոտ Հա, մոտիկ եմ արդեն Սյուզին աշկիս էլ էր կոմ Դե իստ մարդեն հացակ էլ հասել բան, կնել էլ էլ միջև ես ասում Աշկիս գնացել է կնելու Աչկնա կպցել չէ լոլ եսքի կծեցիք Կծեցիշ Հավ ես հավ Ես կզմից կարտացի լոլ լող Եսք հետում էլ լոլ Որ գրել էլ չէի նեղանա, որտեմ մի չեք հետ անգենատորի Հիմա թազուս պտի անցնի Հեկար դժողք հովոճում Այսի է դժողքը, բայ քորա, հորը սորև Այսի չէ դզեց Հավա Հա, այսի լավնա, ոկե Մեկիչ որ հրեիք Աչ, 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 պահի ու կշի, աչ, աչ, աչ Չել, զլրվ այս Սո, մերսի Սրեմ, մետե անեմ Չէ, լավա Հա դու արի ինձ ա Պասերով, խոսկի Պասերով ընգերջան, պասերով Աղջիկա դուք եք ասում ես, ուղան չէ այլ Դուք իրարանում եք, վերջում էլ ասեք աղջիկա Վերջում ես եմ, չեմ եղա որ դուս կալիս Դակ, ես հասած պուսք էլի Հա, հա Դու հինգը ժան, դուստ է լերվոր
85, Maladeț. Maladeț, teren. Teren de asta. Hovă n-am țav. Are hovă. E, hovă pe razgon verță aici. Ești ce încă vărcară. Ce sânge? De are razgonov, are dezvi. Eli baraka de. Skile masele. Hai. U hostinție ești? Так, welcome. Arce să ful. Aha. Ești ansum, n-ai sens un joga. Mhm, ești lansă. Vai, cacu e красавчик. Так, ești sens în ansum, mă pe jam, всё. Գնաց, ես ինչ բան էր։ Բացեք, ես մի հատ ավտեմ նոր է ֆինիշեր։ Արա լավ, արա այս հեշտեգ ենք ավար։ Դժվար չի, տտնաշ են, սաղով եք անք եզնից անցով, դժվար չի, ես ապաստեմ։ Ե, որ ես հենց էտ ամեն առաջինը որ ես են ծխողները, որ ասում են աղբեր, ես ո բան չեմ, ես երբ ուզենամ կթաղեմ ծխելը, հիմա դու ես, ես ուզում չեմ ուզում, ուղղակի չեմ ուզում։ Չէ, ես ֆինիշը ասա։ Դե, դե, արի։ Ես 4 տկա կանեմ, չնայած կարող որ առաջինը սյուզին անի, մնացածը։ Դա 3-րդ է, ձեկարանց։ Հա, քեզ ծածա դաժա։ Ես եմ դա ֆինիշ կող կանց կայնացես։ Դա գուրան է ֆինիշը, լտենամ, տենամ, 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 տենամ։ Ա, չէ, եթե մենք ֆինիշ արդեն չեք սпасում դա ո՞րի։ Ես դորմուս տվեցի։ Դե ժողով ջան, ֆինիշը ոնց ասում ես, տեղ սյոտ կանցավ, ճիշտ է։ Սյուզի պես մի 5 րոպե վաճանցա, բայց թե էլի բանը։ Լայքը դրեք, բաժնոթեք, եթե ուզում եք շատ լինի գտա 5-ի մալիկում, կալակոլչիկը սպեկ, ու զանկակ, որ չբասնակ, իսկ ձե հետ Հովանեսն էր, դավը, երկու դավ էիք, հա դուք, երկու դավը և Սյուզին, սյո, ֆինիշ անցանք, չեմ, որ երոշտը, բայց արդեն, սյո, որ նոք, կարվոր անցանք, կարայի վապշին դե ֆինիշանայի,